Սերերի քույրերը եւ եղբայրներ եւ բոլոր անոնք որոնք մտիգն են աս բաժնեցությունը, ինչպես եք զիկ գարշ չաթարմ արածեի երկու շաբաթեն ավելի անգամներ ովև եմ եկպամ որ գնենք մեր ցանկի մեջ է որ թաթար գառնենք ադալ պետք է չէ դուք ինչպես եք ինչպես կընթանան ձեր դարման առաջին ամսվան շաբաթները առողջություն բժշկություն կորզի հաջողություն անոնք ամենը բիդիկան է որ մենք սկսենք դրոջ խոսքերը հայդարարել եւ վերջացնել մեր ցանկի վրա նե արագած 18-21 կսե մահն ու ցանկը լեզվին ցերքն են Անոնք որ զայն գսիրեն, անոր բդուղը գուտեն։ Ուրեմն ես եթե իմ փերանես տշկողություն, քանքած, ցախողություն, ամեն դեսակ ասենք նեգատիվ բարեր, ճղտական բարեր ուրեմն գսեմ, ուրեմն անոնք մահվան խոսքեր են, եւ ես հատուկ բդուղը պիտի ուտեմ։ Այսինքն երբ որ ասեմ, որ ես տշկող եմ, քանքած եմ, միշտ քանքադի մեջ պիտի մնամ, միշտ տշկողության մեջ պիտի մնամ, միշտ չունենալու խաղապարի մեջ պիտի ունենա, միշտ չեմ պիտի լա։ Բայց երբ որ մենք ես ցանկի խոսքեր խոսիմ, մանավատ իմ նեղություններով շամանակ։ Գիտես, լավ ժամանակ պետք չունենք խոսելու ցանկի խոսքեր, բայց երբ որ նեղություններով մեջ, հիվանդությանը մեջ, ասենք չեղածին մեջ, ասենք որ մենք ես պիտի ունենամ, ես պիտի բժշկվեմ, ես պիտի հաճողեմ, ես պիտի գրնամ ունել ամեն ինչ դերոճմով, իմ փերանես ցանկի խոսքեր գելեն, եւ երբ որ իմ փերանես ցանկի խոսքեր գելեն, ուրեմն ես ադոր բդուղը պիտի ուտեմ, ես անոր օրհնությունը պիտի վայելեմ։ Ամեն եւ որքան կարեւոր է որ ինչ խոսքեր որ մեր փերանեն գելել է, ադիգա մեզի բժշկություն է։ Նայեք արագած 16-24 սկսե վայելուչ խոսքերը մեղրի խորիսխի բեսեն եւ հոգիին քաղցրեն եւ ոչ զգորներուն բժշկություն է։ Ուրեմն եթե որ մենք նույնիսկ ցավերու մեջ ցանկի խոսքեր գխոսենք, վայելուչ խոսքեր գխոսենք, այն ժամանակ նույնիսկ այդ բարակաները բժշկության եւ օրհնության վրա փոխվին։ Ամեն։ Այս դարի ամեն մեկերնից դարբեր դեսիլքներ ունենք, դարբեր երազներ ունենք եւ մեզ մեջ շատերալ տերևս սուպ գիրքեն համար մը գառնենք եւ կսկսենք հրճագել այդ համարը մեր ցանկին մեջ։ Օրինակ Սամոս 23 առաջին համարը։ Դերը իմ հոբիպս է, ես բանի մը գարոդություն պիտի չունենամ։ Ուրեմն ես ինչ ասի, ես հրճագեցի, որ դերը իմ բրգիչս է, ինչ որ լալա իմ նյութական պայմաններս, ես բանի մը գարոդություն պիտի չունենամ։ Ամեն բարերը մենք որ պիտի ելնեմ մեր փերանեն, պետք է հրճագենք եւ պետք է հայտարարենք։ Օրինակ, ցեզ հետ գուզեմ բաժնել Եսայա 41:10-ը։ Սեբե որ դու վախի մեջ ես, սեբե որ անորոշության մեջ ես։ Ինչպես կմոդենանք Տերոջը, որովհետեւ Հագոբու 5:16 գսե, արթարին չերմերանտ աղոտկը աստեցիկ է։ Ուրեմն աղոտներ կան, որ մենք գաղոթենք, Եվ արդյունավետ չեն, իրենց աստեցությունը չեն բերեր։ Ինչու՞, որև շատ անգամներ հավատքով չեն գաղտել, շատ անգամներ նույն բառը կգրտնենք ու կգրտնենք, շատ անգամներ մուրացկանի պես գաղտենք, շատ անգամներ պայմաններով գաղտենք աստծո հետ։ Գիտես դեր, ես քեզի աս ըրի, ինչու՞ ունի մաղոտքը չես պատասխանել։ Կամ մուրացկանի պես կուկանք, անպաները որ դերը արդեն բարի է, մեզի պիտի դա իր խոստումներն է, դեր հաճիս կգրտնենք ու կգրտնենք։ Բայց անոր համար է, որ թերևս արաքյալը գսե, որ արթարին աղոտկը, չերմերանտ աղոտկը աստեցիկ է։ Եկեք սիրելիներ, այս տարի մեր աղոտկի բարերը թող զորություն ունենան։ Համարձակությունով խոսենք, ինչպես որ ասել Եսայա 41:10-ը։ Դեր ես պիտի չվախնամ, ինչ որ Ալլա բարակաս։ Ես պիտի չվախնամ, ինչու որտեւ դուն ինձի հետ ես, դուն իմ Աստվածս ես, եւ քո աջ ցերքը դեր ինձի պիտի պաշտպանե դեր։ Գիտեմ, այո, դժվարություններ կան, գիտեմ, որ ամսվան վերջը թերևս ես պիտի չի գնամ դան բարձ կստալ, գիտեմ, որ ես ամսվան վերջը պիտի չի գնամ իմ վճարումներս անե, բայց դեռ ես պիտի չվախնամ, որտեւ դուն իմ Աստվածս ես, եւ քո ցերքը իմ վրա է դեր։ Շնորհակալ եմ դեր։ Գեղեցիկ չեն։ Սած ադենը դասանք ջիգերով կուվրա դալ ցանկ կուկա, հավատ կուկա, այնպես չէ։ Հաճորդը, գիտես, մեզ մի շատ էր գան, որ գաղոթեն գսեն, դեր կու թապած կաթիլմը արյունե թողկա և իմ մարմինը սպժշկե։ Գիտես, դերը ջեներս դեր է, դերը իր ամպոչ արյունը մեզի համար թապեց։
փոխանակ ասենք, ադրան կսենք դեր շնորհակալ եմ քո արույնդ կհրճագեմ իմ մարմնիս վրա եւ քո արույնդ կհրճագեմ որ ինձի բժշկություն դա, որ ինձի առողջություն դա, որովհետեւ դեր ես քու վերքերովդ բժշկված եմ։ Հրճակենք, այո ցավի մեջ ես։ Այո դերս թեղեր գառնես եւ այդ թեղերը քեզի ասենք side effect-ներ գտան։ Բայց հոգ չէ, այդ ցավերուտ մեջը եկենք զորավոր հավատ կունենանք, որ դեր ես արդեն բժշկված եմ։ Սերի գրեվե վեղբայրներ, եթե գարթանք Եբրայեցի 4:11։ Աստված իր քահի աթորին վրա նստած է, որ շնորհած աթորն է։ Եվ հոն մենք կրնանք մտնալ, երբ որ գուզենք պետք եղած ադենը։ Եվ գսե որ համարը համարցակուցնով մտիր, եւ քու խնդիր կներկայացուր։ Գիտես, այո, մենք զորավոր պիտի աղոթենք դժվարություններու ժամանակ, պիտի հրճագենք, պիտի հայտարարենք։ Նույնիսկ նա Երեմիա, որ ինքը մարգարե էր, Երեմիա 17:4 գսե, ով դեր գսե, զիս բժշկե ու պիտի բժշկվիմ, զիս բրգե ու ես պիտի բրգվիմ, որովհետև թունին բարձանքն ես, անշուշտ դերը գուզե բժշկել, որովհետև երբ որ դերը կբժշկե, մենք զինք պիտի պարապանենք ալավելի, եւ փառքը որուն պիտի երթա, դերոջը պիտի երթա։ Ուրեմն բայց անգամներ կբադահի, որ մենք իսկապես գոդրած սիրտ ունենք։ Չեմ գիտեր բարական ամեն մեգերնուս ինչպես կլա։ Կլա ասենք քենություն, կրնա լալ բոր մարդիկ մեզի գզր բարդեն, անարդարություններ գնեն, կրնա լալ բոր մենք իրավ հիվանդենք, եւ աղոտները հազիվ գսկսինք մտնալ եւ մոդենալ աշնորհած աթորին, արդեն չենք կրնար, գսկսինք հեգեգալ եւ գսկսինք լալ, որովհետեւ մեր սիրտը լեցված է, որովհետև մեր սիրտը գոդրված է, բայց Սալմոս 147:3 ինչ գսե, Աստված գոդրած սիրտը կբժշկե, Աստված անդարբ չէ, Աստված կլսե։ Բայց դերը գուզե, որ մենք իրեն հավատքով մոդենանք։ Նաև ինչ գեղեցիկ համար մնե 4:25-ը, Եզեկիա մահվան աստիճան հիվանդ էր, գրեթե մահվան շուկին մեջն էր, բայց նա ինչպես գաղոտ է, դեր գսե, հիշե, հիշեք ու արջևդ, որ ես ճշմարտությամբ եւ գադարյալ սրդով քալեցի, եւ քո աչքիդ արջև ամենը բարի եղածը արի, սիրտը գոդրած է, պիտի մեռնի, եւ դերը գտեսնա իրեն եւ գսե, իրեն տուն երեք օր վերջ իմ դունս պիտի կաս, եւ իր գյանքը 15 տարի ավելի կերկնցնե։ Սերի գրեվե վեղբայրներ, թող 2019 տարին Աստծո խոսքերը հայտարարենք եւ հրճագենք մեր ցանկին վրա, մեր ընտանիքին վրա։ Հայտարարենք եւ հրճագենք, որ այո, թերևս հինը անցյալը դժվար դարի եղավ, բայց այս դարի պիտի օրհնության դարի լինա, եւ այս դարի դերոջը շնորհքով մենք աղոթներու պատասխան պիտի առնենք։ Հայտարարենք եւ հրճագենք Հիսուս Քրիստոսի անունով, որ սատանան ինչ որ չար խորհուրդներ, ինչ որ թագարդներ, ինչ որ սդախոսություններ, ինչ որ բարդություն, ինչ որ հիվանդություն ծրագրած է մեր ընտանիքին վրա եւ մեր ընտանիքի անդամներուն վրա, Հիսուս Քրիստոսին անունով եւ արյունովը հանդիմանենք եւ բրնդենք։ Դեր Հիսուս Քրիստոս մեզի իշխանությունը դված է եւ կործածենք այս տարի։ Թող այս տարի մեր փերնեն ելեգյանքի խոսքեր, թող այս տարի հրճագենք, հայտարարենք Աստծո խոսքը։ Համար մար, ինչպես որ քիչ առաջ էսի, օրինակ Հոբը 22:28-ը գսե, որ երբ որ թուն քաղափարմ ունես, երբ որ փափակմ ունես, դերը քեզի հաջողություն պիտի դա, եւ ոչ թե միայն հաջողություն պիտի դա, ասե դեր, այո ես ասինչ կորզը գուզեմ ցերնարգել, դեր ես ասինչ ծրակերը գուզեմ անել, գիտեմ որ թուն ինձի հաջողություն պիտի դաս, եւ ոչ թե ինձի հաջողություն պիտի դաս, թուն իմին ջամփաներս պիտի լուսավորես դեր, հալելույա, երբ որ դերը աս խոստում է մեզի գուդագոր, առնենք, գարթանք, հրճագենք, հայտարարենք եւ հավատքով ստանանք։ Դերը բարի է Հիսուսի անունով, ամեն։